Ավելի թիմը հաղթեց նվազագույնաշ փողից, գրում պաշտպաններն են Տարոն Ոսկանյանը եւ Աննան Մենսա, նրանք խաղում են համապատասխանաբար 3 եւ 4 համարի մարզաշապիկներով։ Իսկ պաշտպանության երյակը համար 21 եւ թիմի ավակ Արտակ Գրիգորյան, համար 11 Սարգիս Շահինյան եւ համար 8 խորտուրում Փյունիկի հետ խաղում Ցուլեց մրցավարը հանդիպումը սկսված է Ալաշկերտ Պողոսյանը, խաղի 4-րդ պաշտոնյան Յուրա Մահտեսյանն է, տեսուչը Արշակ Գնյազյանը, պատվիրակն էլ Վահագն Հարությունյանը, ներիտվում են Ռոբերտ Բաղրամյանը, բայց այս գրոից հետո արվածում է Եդիգարյանը, երկրորդ տեմպով է տարբեր դիրքային վերադասավորումներ ԲԿՄ-ի հետ խաղում տեսանք, հիմա Վլադիմիր Դի Խամես Դասնևես փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է Վլադիմիր Դիաս եւ գոլ, բացվում է խաղի հաշիվը, գոգալ վաո Արտակ Եդիգարյան մտավ տուգանային հրապարակ, Եդիգարյանը վտանգավոր է եւ 2-0 2-0 խաղի 11-րդ րոպեին օգնեն Չանչարևիչը, հա Նոայի առաջին ռեալ գոլային հնարավորությունը, երթի խաղացողները հեռանկարային հակագրով կարող է ստացվել, լավներ փոխանցումը Պետրո Սաֆաջանյան միացրեց գրոին Արսեն Այրապետյանին, վտանգավոր է Լևոն Վարդանյան արվածի ճանապարհեր փորձում, արդելի վերջո փոխանցում կատարեց եւ չափելու բանակի կենտրոնական մարզական ակումբի հետ հերվից արված եւ շահատունին որս, բայց նրա փոխանցումը անաջող էր, այստեղ չկար կանոնների խախտում, Օկոպու Իսրայել Օկոպու աստակեց գոլի հեղինակ, ինչպես ասում են պատմությունը սիրում է կրկնվել, փոխանցում տուգանային հրապարակ, բայց այս անգամ Ալաշկերտի խաղացողները հեռացրին գնդակը, դստեղ սխալվեց Նոայի ֆուտբոլիստը, վտանգավոր է եւ Վարդան շահատունին է փրկում, վաո լավ փոխանցում է կատարում խաղին կերոջը Յակո Կամետան, Կամետա արվածում է Կամետան, 3-0 խոշոր է դառնում, հետևենք Նոայի գրոին, դրաման է փոխանցում տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը, Ադամս Ֆրայդեի երվից է արվածում Ֆրայդեյը, պրոստում իրացնել անկյունայինը, բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, հեռացրեց գնդակը Վլադիմիր Դիասը, թիմի կենտրոնական արձակվողը իսում է Վարդան Շահատունու հետ, հիմա փոխանցում տուգանային հրապարակ եւ Շահատունին Հայաստանի Պրեմիեր Լիգայում Տիագո Կոելիո երվից արվածեց, ոչ ու տեսանք, որ ավելի շատ էր միանում գրողներին, հիմա փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է Վլադիմիր Դիաս, 4-0 լավ պա ունեցավ, բայց չիրացրեց իր հնարավորությունները Ադամս Ֆրայդեյ, չհասավ գնդակին Լևոն Վարդանյանը, շարունակվում է հյուրերի գրողը, եւս մեկ փոխանցում տուգանային հրապարակ, Ռեյես Սարգիս Մեթոյան լավ փոխանցում է կատարում, Մեթոյանը Ռեյես, Ռեյես արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, 5-0 կարչեց այս դրվագից, շարժվում է առաջ Մեթոյանը, կարծես իր համար է արվածը, այդ փոխանցում կատարեց Եսայանը, Լևոն Վարդանյան լավներ նաեւ այս փոխանցումը, պաշտպանության կենտրոնում են, լավներ այս փոխանցումը, բայց Կիմ գավոր է, այդ փոխանցումը պետք կատարել, Կիմ արվածում է Կիմը, այլ արձակման աչ թևում է Կիմը, դու արդեն սայթակեց, ցել է սանք լուսագրով կտեսնենք թե քանի րոպե Ադամս Ֆրայդեյ 2 րոպեի ավելացրել նաև խաղ ընկերոջ Ռուբեն Եսայանի, եւս մեկ փոխանցում եւ վերցնում է գնդակ